Արարատի մարզի Մղջյան համայնքի բնակիչների նախնիները գաղթել են Խոյի և Սալմաստի գյուղերից։ Մղջյանը կոչվել 1935 թվականին քաղաքացիական կռիվների ժամանակ այստեղ զոհված Լիպարիտ Մղջյանի պատվին։ Գյուղի միակ Սուրբ Հովանես եկեղեցին 1862 թվականին է կառուցվել։ Գործել է մինչև Խորհրդային Աստվածամերժության տարիները, ապա վերածվել Պարարտանյութերի պահեստի։ Խորհրդային Միության փլուզումից հետո բնակիչները սեփական ջանքերով մասնակինորոքել են աղոթատունը։ Հետագայում ամբողջապես հիմնանորոգվել է Աբրահամյան ընտանիքի բարերարությամբ և 2012 թվականին Սուրբ Հովանես Մկրտչի գլխատման հիշատակության օրը վերաուծվել։ Դրանից հետո ամեն տարի այդ օրը Սուրբ Հովանես եկեղեցու ուխտի օրն է։ Մեծ համայնք ունենք, մեծ հավատացյալ ժողովուրդ ունենք, որը որ միշտ պատրաստ է օգնելու, սատարկանգնելու ցանկացած որևէ քահանա, որ գալիս է այստեղից, այն որ ասում է տխուր չի գնում։ Մասյացոտնի թեմի բոլոր քահանաները թեմակալ առաջնորդ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի առաջնորդությամբ այստեղ են։ Ուխտի տոնական պատարագին հավատացյալների երկրպագության համար եկեղեցի է բերվում Սրբի Մաքսուն Քակիր խաչը։ Եկեղեցին համայնքի հատկապես երիտասարդների կյանքում կարևոր դեր ունի։ 9 տարի առաջ ձևավորված վերածնունդ երիտասարդական միության անդամները վաղ առավոտից վասքի մեջ են։ Աղջիկները հյուրասիրություն են պատրաստում, նախապես գաթաներ են թխել։ Գործում է եկեղեցուն կիրթ Կիրակնորյա դպրոց, այլ միության երեխաներով փորձում ենք երեխաներին մեր ստացած գիտելիքները նաև փոխանցել իրենց Տեր Հոր հետ միասին, իրենց հետ հոգևոր դասեր ենք անցնում, նաև դրա հետ զուգահեռ ժամանց խաղերի տեսքով, որ ավելի հետաքրքիր լինի իրենց համար, ու բավականին շատ երեխաներ են գալիս, շատ ուրախալի փաստ է։ Երեք տարի առաջ է Տեր Պարքևը սկսել սպասավորել այս եկեղեցում։ Սիրիայից է տեղափոխվել Հայաստան։ Ակտիվ ու համախմբված համայնք ունենալու համար Տերհայրը ջանք չի խնայում։ Ամեն շաբաթ Սուրբ Գրքի սերդողություններ ենք անցկացնում, նաև հոգևոր թեմաների շուրջ ենք խոսում, բանախոսություններ ենք կատարում, ունենք երիտասարդաց միության աշխույժ, երիտասարդաց միության անդամներ, որոնք կազմակերպում են դարեգան ամառային հոգևոր բակային ճամբար։ Եվ նաև տարբեր միջոցառումներ ունենք Կիրակնորյա դպրոց եւ այնտեղ ունենք մնայուն շուրջ 40 երեխաներ։ Եկեղեցու բակում խնամքով դասավորված սալիկները հուշում են, որ այստեղ շինարարական ակտիվ աշխատանքներ են ընթանում։ Ըստ ամենայնի, դադարել են միայն տոնի պատճառով։ Սալապատվում է ոչ միայն տարածքը, այլև կառուցվում է երիցհատում։ Ֆինանսապես օգնում են նաև համայնքի բնակիչները։ Աբրահամյան արգամը, որ եկեղեցու բարերարն է, նաև ինքն է ստանձնելու այս երիտասարդ աշխատանքների ընդհանուր ծավալը, նաև լինելու է սեհանատուն և նաև դահլիճ Գիրակնորիա երեխաների համար, որպեսզի համախմբվենք այնտեղ, մեր դասերը անցկացնենք, տարբեր միջոցառումներ անցկացնենք և նաև մեր առօրյա, ասենք, ժողովները անցկացնենք միության հետ և նաև ժողովրդին այնտեղ հյուրասիրություն անենք մանավանդ ձմերվա ցուրտ ամիսներին։ Պատարագիչ քահանան հավաքվածներին պատմեց Սրբի մարգարեության, քարոշչության և նահատակության մասին։ Սիրելի հայեր, ներկաներ, ամեն ինչ մեր ձեռքերում է, մեր հավատքը, մեր երկրի վիճակը, մեր ուխտի օրը, ամեն բան, մեր երջանկությունը, ուրախությունը, կհետևենք Հիսուսին, կստանանք լիրավ երջանկություն և ուրախություն, դա ևս մեր ձեռքում է, և կլցվենք այն խաղաղություն, խաղաղությամբ, որը որ բերում է մեր սրտերին և մտքերին, մեր Փրկիչ և Տեր Հիսուս Քրիստոսին։ Շնորհավոր ամենքիդ, լինեք ուրախ և լցվեք Սուրբ Հոգով։ Օրը շարունակվեց տոնական միջոցառումներով, բոլորին մատաղ բաժանվեց։ Անուշ Արաքելյան, Վռամ Խանամերյան, եկեղեցական կյանք։